Listen and repeat. Լսեք և կրկնեք. Little Tommy Tittlemouse lived in a little house. He caught fishes in other men's dishes. Little Tommy Tittlemouse, փոքրիկ Tommy Tittlemouse-ը, սա այնպես է կարծես մկնիկի ազգանունն է, Tommy Tittlemouse-ը, lived in a little house, ապրում էր մի փոքրիկ տնակում. He caught fishes, նա ձուկ էր բռնում, in other men's dishes, այլ մարդկանց ափսեներում. Հիշեք, apostrophe s-ը նշանակում է պատկանելություն, սեռական հոլովը գոյականների. In other men's dishes. Men-ը հոգնակի է, մարդիկ, apostrophe s-ը նշանակում է մարդկանց, այլ մարդկանց ափսեների մեջ.